Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր այստեղ եմ ներկայացնելու Էկոնոմիկայի նորանշանակ նախարար Գևորգ Պապոյանին և հաջողություն մաղթելու նրան այս կարգավիճակում գործունեության ընթացքում տնտեսական ակտիվությունը, որը առկա է Հայաստանի Հանրապետությունում և ձևավորված պոտենցիալի հետագա զարգացումը ռազմավարական նշանակություն ունի մեզ համար։ Ես իմ տեսակետը հրապարակային հայտարարել եմ և շարունակում եմ մնալ այդ կարծիքին, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը Հայաստանի Հանրապետության զարգացումն է, իսկ զարգացում ասելով նկատի է առնվում տնտեսական զարգացում։ Այսինք հասկանալի է, որ զարգացում ասելով նկատի ենք ունենում բոլոր ոլորտներում կրթություն, գիտություն և այդպես շարունակ ոլորտներում զարգացումը, բայց դա ի վերջո արտահայտվում է, որը կարելի է շոշափել, տեսնել, հաշվել տնտեսական զարգացման տեսքով և տնտեսական հետագա աճը, հնայի աճը, բարձր աճը ապահովելը շատ կարևոր է, բայց մյուս կողմից էլ մարտահրավեր է, որովհետև տնտեսական աճը, երբ որ ասում ենք, որ այս տարի կամ վերջին տարիներին ասում ենք, որ 30%-ով մեր տնտեսությունը աճել է, հիմա պետք է հասկանանք, որ ինչքան աճում է, դրա վրա նոր աճ ձևավորելը այդքան բարդանում է, և իհարկե Էկոնոմիկայի նախարարության դերը այստեղ շատ կարևոր է։ Կարծում եմ նաև շատ լավ հնարավորություն է պարոն Պապոյանի համար, ով մինչ այս գործընթացներում ներգրավված է եղել խորհրդարանական ֆորմատով և խորհրդարանական հարթակից, ընդ որում ղեկավարելով ֆինանսավարկային և բյուջետային հարցերով հանձնաժողովը, հիմա լավ հնարավորություն է տեղյակ լինելով հարցի այդ կողմին իրադրության վրա կոնկրետ ազդեցություն ունենալ այս մյուս կողմից։ Ես պետք է ուղիղ ասեմ, որ ցավում եմ, որ շատ եմ ցավում, որ այս կադրային փոփոխությունը տեղի ունենում բոլորիս հայտնի հանգամանքների բերումով։ Ես կարող եմ գնահատանքի խոսքեր ասել Էկոնոմիկայի նախարարի կարգավիճակում Վահան Քերոբյանի աշխատանքի վերաբերյալ, բայց այս պահին չեմ ուզում որևէ մեկնաբանություն անել այն իմաստով, որ գիտեք ինչ հանգամանքների է տեղ ունեցել պարոն Քերոբյանի պաշտոնանկությունը, բայց նաև պետք է ուշադիր լինենք, որ որևէ անմեղության կամ խավարկած չխախտենք և որևէ ազդեցություն չունենանք նաև քննության արդյունքների վրա։ Ես համոզված եմ, որ հարցի քննությունը կլինի լիարժեք օբյեկտիվ և մենք կունենանք հարցերի պատասխաններ, բայց նաև իհարկե այդ իրադրությունը և էլի ցավոք Էկոնոմիկայի նախարարության հետ կապված և ոչ միայն Էկոնոմիկայի նախարարության հետ կապված, մենք իրադրություններ ունենք և պետք է հարգելի գործընկերներ շատ ուշադիր լինենք։ Ես էլի եմ ասում, կառավարության քաղաքական դիրքորոշումը հետևյալն է, որ գիտեք մենք բոլորս մեր առօրյա աշխատանքում ինչ-որ բաներ անում ենք ոչ կատարյալ, դա ինձնից սկսած մնացածներով շարունակած, դա գիծը, որը պետք է ուղենիշ լինի մեր անթերիությունը գնահատելու համար, հետևյալն է, թե արդյոք մենք պետական բյուջեի միջոցների նկատմամբ ոտնձգություն անում ենք, թե ոչ։ Սա կարևոր չափանիշ է, էլի եմ ասում, գիտեք, մենք բոլորս հասկանում ենք, որ կան բազմաթիվ օբյեկտիվ պրոբլեմներ, սկսած պետական կառավարման համակարգում աշխատավարձերի բարձրատրման համակարգերից, որը մենք այդպես էլ չենք կարողանում համակարգային լուծում տալ և գնում ենք հատվածական լուծումների, բայց դա կապ չունի թեմայի հետ, որովհետև օրենքի գերակայությունը մեզ համար բացարձակ առաջնահերթություն է, էլի եմ ասում, որ չենք կարող հույս ունենալ, որ մենք բոլորս մեր գործողությունների մեջ անթերի ենք, բայց նաև պետությանը և ժողովրդին պատկանող միջոցների ծախսման օրինականության հետ կապված մենք պետք է լինենք առանձնահատուկ նախանձախնդիր։ Բայց պարոն Պապոյան, չեմ ուզում նեգատիվ խոսույթով խոսքը փոխանցել ձեզ, կրկին ուզում եմ
շնորհավորել եւ հաջողություն մաղթել այս կարևոր աշխատանքում ձեզ եւ նաեւ նախարարության ընդհանրապես, որը իհարկե առանցքային նախարարություն ասելը սխալ է, որովհետեւ բոլոր նախարարներն էլ առանցքային են, բայց նաեւ ուզում եմ ասել, որ էկոնոմիկայի նախարարությունը մեր նոր տեսլականի շրջանակներում ձևավորված նախարարություն է եւ այդ էլ պիտի ասեմ, որ այս ընթացքում ես չեմ առերեսվել իրավիճակի, որ ինքս իմ մեջ մտածեմ, որ այն ամենայնիվ ճիշտ չէր նախարարությունների խոշորացման գնալը։ Ընդհակառակը մենք պետք է գնանք այն ճանապարհով, որ մի շարք գործառույթներ, որոնց բյուրոկրատական շատ ծանր պրոցեսներ թեթևացնենք, որ նախարարությունների գործն էլ քչանա, մարդկանց առնչությունները նախարարությունների հետ նույնպես քչանա, բայց քչանալ չի նշանակում զրոյացքի, որտեղ ակնհայտ է, որ կան տեղեր եւ դեպքեր, որտեղ պետական կառավարումը իր միջակայական մասնակցությունը պետք է ապահովի։ Կրկին հաջողություն եմ մաղթում համեցեք բոլորին։ Շնորհակալություն Մեծարգո պարոն վարչապետ, հարգարժան գործընկերներ, նախ ուզում եմ պարոն վարչապետ շնորհակալություն հայտնել ձեզ, մեր քաղաքական թիմին, այս բարձր եւ շատ պատասխանատու պաշտոնը ինձ վստահելու համար։ Ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ նախարարություն եմ եկել իրագործելու բոլոր այն ծրագրերը, բոլոր այն գաղափարները եւ այն հանձնարարությունները, որը ստացել ենք մեր ժողովրդից, իսկ մեր ժողովուրդը մեզ գործուղել է այստեղ, որպեսզի մեր պետությունը այո դարձնենք ավելի հզոր, ավելի ամուր, ավելի կենսունակ, եւ այդ առումով իհարկե ես կարծում եմ, որ էկոնոմիկայի նախարարության դերակատարումը առանցքային է, որովհետեւ այո, բոլոր եւ մի շարք խնդիրների լուծում հենց տնտեսության զարգացման մեջ է գտնվում, եւ այդ առումով ես ուզում եմ իմ բոլոր գործընկերներին փոխանցել, որ ես կուզեի, որ բոլորս, ով այս նախարարությունում աշխատում է, առավել եւս մենք մերաբերենք մեր աշխատանքին որպես ծառայություն մեր ժողովրդին եւ պետությանը, եւ որպես առաքելություն, որի շրջանակներում մենք պետք է մեզանից հետո փոխանցենք շատ ավելի ամուր եւ շատ ավելի դիմակայուն պետություն։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք արդեն իսկ որոշակի մեր աշխատանքների վերաբերյալ որոշակի այսպես ուղենիշներ ունենք, եւ դա տնտեսության մեջ որակական փոփոխություններն են, դա մեր տնտեսության դիվերսիֆիկացիան է, եւ դիվերսիֆիկացիայի մասին մեր պատկերացումները շատ հստակ են։ Դա այնպիսին վերջնարդյունքն այնպիսին պետք է լինի, որ մենք պետք է, ինչպես մենք պետք է աշխարհի բոլոր անկյուններից կախված լինենք, այնպես էլ վերջնարդյունքում ինչ որ մի պահի աշխարհի բոլոր անկյուններն էլ մեր չափով մեզանից կախված լինեն։ Սա շատ կարևոր, միգուցե ամբիցիոզ գաղափար է, բայց երևի թե աշխարհի երկրների ընտանիքում մեր ուրույն տեղն ու անելիքը ունենալու համար այլ ընտրանք գոյություն չունի։ Այս առումով ես կարծում եմ, որ մեր կառավարությունը մի շատ կարևոր քաղաքական հանձնարարություն է որդեգրել, դա առաջնորդության գաղափարն է։ Ես կարծում եմ, որ տնտեսական քաղաքականության մեջ մենք նույնպես պետք է առաջնորդություն վերցնենք մեր վրա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մենք ոչ թե պետք է արձագանքենք արդեն իսկ եղած երևույթներին եւ փորձենք այդ երևույթներին հարմարվել կամ լուծումներ գտնել, այլ լինենք նախաձեռնող եւ ինքներս կանխատեսենք դրանք եւ ընդառաջ գնանք դրան։ Եվ այդ դեպքում դերևս այդ հնարավոր բարդությունները չեն լինի կամ չեն լինի այն մակարդակով կամ այն աստիճանի, որոնք կարող էին այսպես իներտության դեպքում դրսևորվել։ Այս առումով ես կուզեմ կոչ անել նաև մեր բոլոր գործընկերներին մշտապես լինել պրոակտիվ, փնտրել, գտնել նոր, ինչու չվախենալ նոր եւ ամբիցիոզ գաղափարներ առաջարկելուց։ Եկեք քննարկենք, եկեք միասին որոշենք, որ այս կամ այն գաղափարը միգուցե հարմար չէ կամ հարմար է, բայց չվախենանք այդ գաղափարների մասին մտածել, չվախենանք աշխատելուց, չվախենանք պատասխանատվություն վերցնելուց, որովհետև միգուցե ամենահեշտ բանը պատասխանատվություն չվերցնելն է, բայց այդ դեպքում ստացվում է, որ մենք առաջնորդության եւ առաքելության հետ ուղղակի հակասության մեջ կմտնենք։
ես կարծում եմ, որ մենք կկարողանանք այդ առաջնորդությունը վերցնել եւ դա բոլորով պետք է անենք միասին մեր ամբողջ թիմով եւ կարծում եմ մենք բոլորս գիտակցում ենք այն հսկայական պատասխանատվությունը, որ մենք ունենք մեր պետության եւ մեր ժողովրդի առաջ։ Պարոն վարչապետ, գտին շնորհակալություն եմ հայտնում նշանակման համար եւ շնորհակալ եմ ներկայացման համար։ Շնորհակալ